Ողջունում եմ բոլորին, այո, կոնկրետ առաջարկ եմ անում, շատ ուշացած հավաք է նախ այս հավաքը, մեր մտավորականները շատ ուշացան, մենք կորցրեցինք 30 տարիներ, կորցրեցինք մշակույթ, կրթություն, ամեն ինչ, այսօր վտանգված է մեր բանակը, որ ամենից շատ ինձ մտահոգում է, մայրերը բոլորը կանգնել են եւ ասում են իմ երեխան չպետք է ծառայի, պետք է ծառայեն բոլոր տղաները, պետք է այո կանգնեն եւ Արցախի սահմանում եւ Հայաստանի բոլոր սահմանամերձ տարածքներում, ես 3 տղաների մայր եմ եւ շատ մեծ պատիվ եմ ես ինձ զգում, որ իմ տղաները ծառայել են եւ դպրոցում իմ տղա աշակերտներին ասում եմ, իրենք պարտավոր են ծառայելու, հայրենիքը պահելու, ինչի են մեր տղեկին ղզիկ մեծացնում, մեր տղեկը այսօր ցույց տվեցին ամբողջ աշխարհին, որքան էլ որ վտանգված էր հայրենիքը եւ այդքան կռվում ենք, այդպեսի զենքի դեմ, բայց մեր տղեկը դուք տեսաք, նույնիսկ մահապարտներին զանգում ասում էին, մենք մահապարտ չենք եղել, մահապարտները այս 18 տարեկան տղեկն են, ուրեմն եկեք պատվով պահենք եւ մեր բոլոր մայրերին կոչ անենք, երբ որ տղա ենք ունենում, այո, ունենում ենք հայրենիքի համար, աղջիկ ենք ունենում, ուրեմն մեծացնենք պատվով մայրեր, որ պատվով զավակներ մեծացնեն, ի վերջո հայրենիքը այսօր վտանգված է եւ մեր այսօր մտավորականները բոլորը դ ամենամեծ ուսուցիչներն եք եւ շատերը ես վկա եմ եղել, իդեպ Չայկովսկու դպրոցի քիմիայի ուսուցչուհին եմ եւ շատ պատվով եմ մտնում դպրոց, որովհետեւ իմ քիմիայի դասերի 10 րոպեն անպայման նվիրվում է հայրենաճանաչությանն ու հայրենասիրությանը, մեր մանկավարժների գործը դրանում է կայանում, ոչ թե առարկա սովորեցնենք, այլ առաջինը մարդ մեծացնենք, որ հայրենիքի գինն ու արժեքը իմանան, այսօր 88 թվից մինչև հիմա մենք արդեն ունենք 20,000 հոգուց ավելի զոհեր, այդքան էլ առանց ոտք ու ձեռքի երիտասարդներ, ուրեմն այն բոլոր նստածներս մենք պարտավոր ենք եւ պարտք ենք ապրողների առաջ, պահենք մեր հայրենիքը, դա է իմ առաջարկը, եկենք այսօր պահենք մեր բանակը, ունենք բանակ, ունենք պետականություն, այն կորցրեցինք, այլևս չունենք, ուրեմն անիմաստ է մեր բոլոր հավաքը, շնորհակալություն։